Аманоре анмура цанскацнелу гамаш, бна фетхче гаснель Европа каньер кернеш, маснаврапес Франция Марсель Кагак. Марсель гандисусюнри страга, гандеса галис тонакан бацари карачарков. Декембрі 31-ին, ժամը 23-ից մինչև լուսաբաց. Ինչպես նաև հունվարի 6-ին և հունվարի 13-ին, Մարսել Սրահը հրավիրում է դիմավորելու Նոր տարին և Սուրբ Ծնունդը ձեր հարազատների, ընկերների և ընտանիքի հետ միասին. Ծրագրում սիրված և ճանաչված երգիչներ, կենդանի երաժշտություն, պարային համարներ, կենդանի տիկնիկներ, հետաքրքիր խաղեր, նվերներ, հանդիսավաշ ձմեռպապ և ձյունանուշ, ամանորյա հսկայական տորտ, շքեղ լուսային էֆեկտներ, հրավարություն, անվտանգության մասնագիտ Տեսված համակարգ տեսանկարահանվող ավտոկայանատեղի, ամանորյա ավանդական հայկական ուտեսները, նախուտեսները, էկզոտիկ մրգերը և աղանդերը կգուհացնեն ամենախստապահանջ հաճախորդին։ Ուշադրություն, տեղերը սահմանափակ են, իսկ կոլեկտիվների համար դեկտեմբերի 20-ից 30-ը սրահը կազմակերպում է տոնական միջոցառումներ նմանատիպ ծրագրով։ Մարսել հանդիսությունների սրահ, դարձրեք ձեր տոնախմբությունը նրբագեղ, շքեղ և հիշարժան։ Մեր հասցեն՝ քաղաք Վանաձոր, դիմաց թաղամաս, ուսանողական երկու։ Տեղեկատու հեռախոսահամարներ 093-609-609, 041-609-609. Հիշողությունները պահպանելու լավագույն տարբերակը դրանք անմոռանալի դարձնելն է։ Մեգա ստուդիո հանդիսությունների կազմակերպման կենտրոնը լավագույնս գիտի, թե ինչ է պետք ձեր հիշողությունները ավելի վառ դարձնելու համար։ Կիսալուսին ու թափվող անձրև, պարային ու կրակային համարներ, պարող շատրվան ու սալյուտներ, ողբջախ ու շքեղ տոնական ծուխ ու շատ այլ ծառայություններ, որոնք հեքիաթի կվերածեն ձեր հանդիսությունը։ Ինչ տոն առանց երաժշտության, վստահեք մեզ նաև այդ հարցում, մենք գիտենք, թե ինչ է պետք տոնական դրամադրության համար։ Մեգա ստուդիո հանդիսությունը կազմակերպման կենտրոնը կազմակերպում է նաև սրահների ինքնատիպ ձևավորում, շքեղ մեքենաների տրամադրում և շատ այլ ծառայություններ։ Վստահեք մեզ ձեր հանդիսությունը մտապահելով այս հեռախոսահամարները 093-2559-29, 055-2559-29 և 099-2559-29 կամ այցելեք Գարեգին Նժդե 12-2։ Մեգա ստուդիո հանդիսությունների կազմակերպման կենտրոն, գունավոր հիշողությունների շքեղ իրականացում։ Ստայլ խանութ սրահ, տոնական շքեղ ու լայն ընտրանին նրբավոչների համար արդեն վաճառքում։ Ամանորյա և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ խանութն առաջարկում է չկրկնվող ու ինքնատիպ հագուստ, ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց համար, ինչպես դիմավոր է սահմանում, այնպես էլ կանցնի ողջ տարին։ Ստայլում գիտեն, գեղեցիկ շքեղ ու ինքնատիպ լինելու գրավականը, խանութն առաջարկում է զեղչերի ճկուն համակարգ ու տեղեկացնում նաև ամանորյա անակնկալների մասին։ Ստայլ խանութում կարող եք գտնել ոչ միայն տոնական շքեղ տեսականի, նաև հարմարավետ ամանորյա ընտրանին։ Ստայլ խանութ սրահի անձնակազմը տնօրենի գլխավորությամբ շնորհավորում են լորացիներին ամանորյա տոների կապակցությամբ և հրավիրում գնումների։ Հասցեն Տիգրան Մեծի 73-1/3 Ստայլ, փայլեք ձեր ճաշակով։ Գեղեցիկ ինքնատիպ յուրավոչ, ամեն նոր տարի դու գտնում ես քո եսը, որովհետև գիտես, որտեղ է գտնվում եսը։ Ես խանութ սրահ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 65-1, շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Վանաձոր քաղաքի հանրախանութի հարևանությամբ ծաղկի սրահների շարքում գործող դեղատունն առաջարկում է դեղորայքի լայն տեսականի, առանց տարիքային սահմանափակման պամպերսներ, հիգենիկ տարբեր պարագաներ, մազերի ու մաշկի համար նախատեսված տարբեր կոսմետիկ միջոցներ։ Դեղատանը գործում է մանկական բաժին, որ կարող եք գտնել ձեր մանկան հիգենայի ու առողջության համար անհրաժեշտ ամենը։ Մեր մասնագետները կօգնեն ձեզ ընտրության հարցում։ Դեղատանը մշտապես գործում է զեղչերի ճկուն համակարգ և տարաբնույթ ակցիաներ։ Մեր հասցեն Թումանյան հրապարակ 1/20, հեռախոս 03-22-259-53։ Merry Christmas! Merry Christmas! Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Սպիտակ քաղաքի Ալեկ Մանուկյան 5 հասցեում գտնվող Դանելյան սուպերմարկետում կարող եք կատարել ձեր տոնական գնումները։ Խնայելով ձեր ժամանակն ու տնտեսելով գումարը, ձեր ողջ գնումները կարող եք կատարել հենց այստեղից։ Առաջին հարկում դուք կարող եք ձեռք բերել խաղալիքներ, տնտեսական ապրանքներ, հիգենայի պարագաներ, բազմատեսակ հրուշակեղեն, մշտապես թարմացվող կաթնամթերք, մսամթերք և խմիչք։ Սուպերմարկետը հետևողական է, որպեսզի հաճախորդը գնի միայն թարմ ու ժամկետի մեջ սնունդ։ Կարող եք ձեռք բերել նաև նորաոճ և յուրահատուկ
գեղեցկացնելով եւ ավելի ինքնատիպ դարձնելով ձեր սեղանները։ Երկրորդ հարկից կարող եք ընտրել տարատեսակ նվերներ, հուշանվերներ, նորացնային եւ տարբեր տարիքի, թե երեխաների, թե մեծերի համար անհրաժեշտ հագուստ, սրբիչներ, սպորտային համազգեստներ, հողաթափեր եւ այլ ապրանքատեսակներ։ Սուպերմարկետի հարևանությամբ գործում է Դանելյան քաղցրավենիքի խանութը, որը կգոհացնի իր ամենակմաչ հաճախորդի պանջները, առաջարկելով ամենահամեղ տորթերի, խմորեղենների եւ թխվածքաբլիթների տեսականին։ Եվ այս ամենը պատրաստվում է մեծ սիրով, բարձրակարգ եւ պրոֆեսիոնալ վարպետների ձեռքով։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ, Դանելյան ընկերություն, միշտ լավ գնեշ։ Надзор и нашей любимой Армении. С днем рождения, Владимир Романович! Девяносто лет – это много или мало? Есть что вспомнить и есть что позабыть. До 90 что-то уже было, а в 90 все может еще быть. Проходит день за днем и год за годом, приносят радости или утраты, но если жил, работал и любил, то юбилей приходит как награда. Испокон веков сибирская земля рождала таланты. Люди, которые оставались верными своим идеалам и своему делу пожизненно. Среди них маэстро Владимир Романович Рапацкий, ветеран Великой Отечественной войны, ветеран службы в рядах Республики Армения и Российской Федерации, ветеран краснознаменного Закавказского военного округа, педагог, наставник, дипломант международных и всесоюзных смотров, конкурсов и фестивалей,
Сегодня мы собрались для того, чтобы выразить свое восхищение легендарному военному дирижеру и отдать дань уважения неутомимому созидающему человеку. Встречайте сегодняшнего юбиляра, Романов, Владимир Романович Рапацкий. Подводя итоги определенного жизненного пути конкретного человека, говорить ему слова благодарности. И этот юбилей – замечательный повод, чтобы не нарушить эту традицию. Дорогой маэстро, все сегодня в вашу честь. И я говорю слова вам, которые простые и краткие. Как хорошо, что вы на свете есть. Жизненный путь Владимира Романовича был тернистым. Оставшись сиротой, Рапацкий был определен в детский дом города Богуруслан Оренбургской области. Здесь он впервые познакомился с духовым оркестром и музыкальными инструментами. В 1943 году он добровольно поступает воспитанником-музыкантом в оркестр воинской части. Затем, самовольно оставив часть, уезжает на военном эшелоне на фронт. С 1943 по 1945 год он принимает активное участие в боевых действиях в 22-й мотострелковой бригаде 1-го Украинского фронта. По окончании войны Рапацкий был направлен в Бакинскую школу музыкальных воспитанников Советской армии, которую закончил безупречно на отлично. Начинается исполнительская деятельность воспитанника-музыканта военного оркестра службой в образцово-показательном оркестре штаба КЗАКВО. Рапацкий затем поступает в Московский институт военных дирижеров. Ныне это военная кафедра Московской государственной консерватории имени Петра Ильича Чайковского. Затем начинаются годы службы. Где только он не служил. И в Республике Германия, в городе Дрезден, и в Республике Грузия, город Ахалкалаки, и, наконец, Армения, город Степанаван и город Кировакан. Везде он выполнял свой долг безупречно, добросовестно, показывал высокий профессионализм, участвовал во многих международных, всесоюзных, межреспубликанских конкурсах, смотрах и фестивалях, и везде занимал почетные первые места. Не каждому дано участвовать в параде Победы в Москве на Красной площади и быть приглашенным именно от президентов всех трех президентов Российской Федерации. Эта честь выпала Владимиру Романовичу и не раз. Поэтому сегодня мы должны гордиться тем, что среди нас такой легендарный человек, участник многих парадов Победы в городе Москва. Коллективом музыкантов руководить это не сложно, это трудоемкий труд. Как никому, как руководителю Кировоканского камерного хора муниципалитета знать это. Именно Махитарян Рузани, которая долгие годы на протяжении десятилетий руководит коллективом, который покоряет зрителей своим исполнением. Я приглашаю на сцену замечательный коллектив во главе с Махитарян Рузаной, камерный хор муниципалитета города Ванадзор. Путь музам в мир искусства очень сложен, ведь музам нелегко служить, но этот труд красив и важен, и этим стоит дорожить. Это тени
Победы, День Победы. Военным дирижером, он занимается активно также наставническим своим делом. И преподавательская деятельность его начиналась давно, в 1977 году. Преподавательская деятельность Владимира Романовича десятилетиями связана с музыкальным училищем города Кировакана, затем Ванадзора имени Тавризяна. Многие выпускники, многие студенты, ученики Владимира Романовича занимаются сейчас творческой деятельностью. Многие из них являются солистами престижных военных оркестров. Некоторые из них занимаются административной деятельностью. Но есть среди них один выпускник, который полностью посвятил себя творческой деятельности. Это бывший студент Владимира Романовича, Долмаджан Вартан, который ныне является директором школы искусств имени Комитаса. На протяжении многих лет, благодаря Владимиру Романовичу, он выступал на многих престижных фестивалях и занимал почетные места. Я приглашаю на сцену Долмаджана Вартана. Встречайте! Thank you.
аудитория необычное все, и даже исполнение, которое впервые прозвучало. Спасибо большое. Уважаемый маэстро, вам всего 90. Ну разве это возраст? Улыбка ваша, ох, как молода! Над головой вашей все те же звезды, лишь мудрости прибавили года. И в день рождения вас пришли поздравить ваши старые верные друзья, ваши коллеги. Я приглашаю на сцену струнный квартет, который для вас исполнит замечательные произведения. Thank you.
потому что мы чествуем великую дату – 90 лет. И этот человек, который посвятил себя военному дирижированию, очень скромен, но я скажу, какие у него есть правительственные награды. А их у него немало. Около 22 медалей. Орден Отечественной войны второй степени. Медаль за боевые заслуги, за победу над Германией. Медаль от Украины. Медаль Вазгена Саркисяна. Медаль маршала Баграмяна. И медаль, который украшал его грудь, все это заслуженный труд. Еще раз поприветствуем вас. Наступил самый, наверное, ответственный момент. Я хочу пригласить на сцену, я с удовольствием приглашаю на сцену начальника военно-оркестровой службы Министерства обороны Армении, полковника Фогусяна Армена Гавленовича для вручения наград. Добрый вечер, дорогие друзья. Уважаемый Владимир Иванович, большая честь сегодня выпала мне вручить вам от имени военно-оркестровой службы Вооруженных сил Республики Армения почетную грамоту от нас. Так же, как и сейчас. Я знаю, что очень давно вы могли уйти на заслуженный отдых, но вы до сих пор в наших рядах вместе с нами. Я вас поздравляю. Хочу, чтобы это всегда было на пользу нашим вооруженным силам. И еще большая честь по просьбе моего коллеги, начальника военно-оркестровой службы Российской Федерации, вручить вам два знака за заслуги перед военно-оркестровой службой. Воспитанник Владимир Романович, вы все помните отлично, но он особенный, потому что он сотрудник пограничных войск ФСБ России в Республике Армения. Я приглашаю на сцену прапорщика Мнацаганяна Армана. Уважаемый Владимир Романович, уважаемые гости, ну как уже было заранее объявлено, я бывший воспитанник Владимира Романовича Рапацкого. Сегодня в рядах пограничного управления России Владимир Романович, на вашу знаменательную дату я с собой принес поздравительный адрес от руководства пограничного управления. Разрешите прочту и, пожалуйста, извините меня за неграмотность русского языка, потому что за два года не только вы столько успели меня научить. Сейчас я прочту. Оценивайте, пожалуйста. Дорогому дирижеру и педагогу полковнику Рапацкому Владимиру Романовичу. Уважаемый Владимир Романович, от имени руководства сотрудников пограничного управления Федеральной службы безопасности Российской Федерации в Республике Армения поздравляю вас со знаменательной юбилейной датой 90-летием со дня рождения. Ваш юбилей – это не просто факт вашей личной биографии, а цель эпохи становления военно-духового искусства в Армении. Вами пройдет большой и яркий служебный и творческий путь от рядового сигналиста на фронтах Великой Отечественной войны
за руководителя военного оркестра Министерства обороны Республики Армения. Воспитаны многие поколения военных музыкантов, которые до сих пор огромной благодарностью вспоминают вас как настоящего наставника и человека с большой буквы. Вы всегда были примером образцового отношения к своему делу. Ваша увлеченность военной музыки и творческий энтузиазм заслужил глубокое уважение и стал примером для подражания. С уверенностью можно сказать, что вас и вся ваша жизнь – это высокое служение музыке и Родине старшей судьбой. От всей души желаем вам крепкого здоровья, оптимизма, благополучия в жизни, неиссякаемой энергии и дальнейших творческих успехов. С уважением, заместитель начальника пограничного управления ФСБ России в Республике Армения, полковник Юрий Федорович Зеган. Поздравляю, Владимир. Приглашаю на сцену генерала-лейтенанта Амирбекяна Самвела Грачевича для вручения поздравления и поздравительного адреса. Уважаемые товарищи, я с глубоким уважением отношусь к этому человеку, потому что мы вместе прошли очень-очень большой путь. Начиная с Карабаха, служили вместе. Он был таким наставником, который ничего не хотел для того, чтобы его благодарили. Наоборот, он все делал от всего сердца, делал от всей души. Поэтому сегодня у него есть такие преемники, которыми можно гордиться. Он является председателем Совета Старейшин Казачества, Великого Красного Казачьего Войска. Своими мудрыми советами, которыми он должен и обязан учить молодых, сделал очень большую работу. В честь его юбилея атаманской грамотой награждается за заслуги перед казачеством Республики Армении. Преданность казачьей присяге, председатель Совета Старейшин РФ, Рапацкий Владимир Владимирович. Значит, что столетие ваше мы отмечали с большим. Я постараюсь. Я приглашаю на сцену сотрудницу отдела культуры мэрии города Ваназор Лусине Мамян для вручения поздравительного адреса. Հայաստանի Հանրապետություն, Նորու Մարդ, Վանաձորի համայնքապետարան, շնորհավորակից, տրվում է Վլադիմիր Ռոմանի Ռապացկիի, թանկագին մայեստրո, այսօր դուք մի քանի սերունդների համար երաժշտության ամնացով նվիրումի կենդանի օրինակ եք. Մարդ, ով իր գիտակցական ողջ կյանքը նվիրել է երաժշտությանը և մասնավորապես զինվորական խողային երաժշտարվեստի պահպանման, զարգացման և սերունդներին փոխանցելու գործին. Ձեր սաները այսօր բարձր են պահում ոչ միայն ձեր պատիվը որպես ուսուցչի, այլ նաև մեր հանրապետության անունը աշխարհի տարբեր երկրների ճանաչված զինվորական նվագախմբերում։ Անմիջականի է ձեր ներդրումը Լոռու մարզում և մասնավորապես Վանաձոր քաղաքում զինվորական փողային նվագախմբերի ստեղծման ու պահպանման գործում։ Այսօր մեր մարզի գրեթե բոլոր փողային նվագախմբերը ամբողջապես համալրված են ձեր սաներով։ Սիրելի մայեստրո, ջերմոնե շնորհավորում եմ ձեզ ծննդյան 90-րդ տարեդարձի կապակցությամբ, մաղթում եմ ձեզ անսպար եռան, ուշ և որով շարունակելու այն նվիրական աշխատանքը, որ անխոնջ կատարում եք արդեն մի քանի տասնամյակ։
Աստված խաղաղ օրեր պարգևի ձեզ և ձեր ընտանիքին։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան։ Поздравления продолжаются, и я с удовольствием приглашаю на сцену коллегу, преподавателя музыкального училища имени Таврезяна Гюрджанс Алигу Серянову. Лично концертмейстер Владимира Романовича. Многоуважаемый Владимир Романович, от всего сердца поздравляем с 90-летним юбилеем. Такой юбилей – очень важное и значимое событие. Ведь далеко не каждому суждено встретить столь почетный возраст. Желаем, чтобы здоровье не подводило, жизнелюбие и оптимизм никогда не иссякли, а близкие люди радовались своей заботой и вниманием. Пусть каждый день дарит вам радость и положительные эмоции. Ведь это и есть залог долгожительства. Коллектив Анадольского колледжа искусств имени Михаила Таврезяна. Девяносто лет – величественная дата. Вы жизнь уж прожили сполна. У вас нам надо поучиться. Вы символ чести и добра. Ну а сегодня день рождения, сердечнее шлем вам поздравления. Живите как можно дольше. Задуманное пусть свершится, ведь ради этого и надо было ему родиться. Маршал музыки военной, приглашайтесь за пульт. Дирижировать оркестром будет лично сам маэстро.
я снова приглашаю дирижера военного оркестра 11-го Ширакского гарнизона Григоряна Армана. На день рождения обычно дают подарки имениннику. Сегодня у нас необычный день, поэтому именинник решил подарить от имени своего маленький барабанщик оркестру. И сейчас я вручаю микрофон для того, чтобы маэстро лично огласил свой подарок. Владимир Мартан хочет вручить вам маленький сувенир. С удовольствием. Самый главный вопрос главный стал я. И 100 лет мы вместе будем славить. Что можно купить, кроме здоровья? Итак, в завершении нашего юбилейного вечера прозвучит произведение автором интерпретации и аранжировки и инструментовки маэстро Владимир Романович Рафанский. Вот здесь уже подъем по-военному. Долгих
вам лет жизни от имени всех присутствующих, всех жителей города Ванадор и нашей любимой Армении. С днем рождения, Владимир Романович! Хоть он не извлекает музыкальных звуков, но он нужен оркестру, потому что в строю, на плацу, главный кто? Барабан, чтобы солдатики ходили четко, точно под барабан на 120. Так вот это барабан концертный, а не строевой. Я дарю им вам в честь сегодняшнего дня как благодарность за это прекрасное выступление. Чудесный оркестр. Я рад и говорю, взволнован даже до такой степени, не могу выразить своих чувств, что я получил огромное удовольствие. От души большое вам спасибо. Я дарю вам этот ваш оркестр, вот этот барабан. Пусть он вам напоминает о сегодняшнем вечере. Вы сегодня удивили кировоканцев. Здесь давно, очень давно, не выступал, тем более на сцене, такой оркестр. Спасибо. Мы не прощаемся, мы говорим до новых встреч, до нового юбилея. А у нас их еще очень много. Спасибо за внимание. От всех вас еще раз поздравляю нашего юбилея. С днем рождения! Անմորան մուրաց անցկացնելու համար բնավ պետք չէ հասնել եվրոպական երկրներ, մասնավորապես Ֆրանսիա, Մարսել քաղաք։ Մարսել հանդիսությունների սրահը հանդես է գալիս տոնական բացառի քարոչարքով։ Դեկտեմբերի 31-ին ժամը 23-ից մինչև լուսաբաց, ինչպես նաև հունվարի 6-ին և հունվարի 13-ին Մարսել սրահը հրավիրում է դիմավորելու նոր տարին և Սուրբ ծնունդը ձեր հարազատների, ընկերների և ընտանիքի հետ միասին։ Ծրագրում սիրված և ճանաչված երգիչներ, կենդանի երաժշտություն, պարային համարներ, կենդանի տիկնիկներ, հետաքրքիր խաղեր, նվերներ, հանդիսավար ձմեռպապ և ձյունանուշ, ամանորյա հսկայական տորտ, շքեղ լուսային էֆեկտներ, հրավարություն, անվտանգության մասնագիտ ծված համակարգ տեսանկարահանվող ավտոկայանատեղի, ամանորյա ավանդական հայկական ուտեսները, նախուտեսները, էկզոտիկ մրգերը և աղանդերը կգուհացնեն ամենախստապահանջ հաճախորդին։ Ուշադրություն, տեղերը սահմանափակ են, իսկ կոլեկտիվների համար դեկտեմբերի 20-ից 30-ը սրահը կազմակերպում է տոնական միջոցառումներ նմանատիպ ծրագրով։ Մարսել հանդիսությունների սրահ, դարձրեք ձեր տոնախմբությունը նրբագեղ, շքեղ և հիշարժան։ Մեր հասցեն՝ քաղաք Վանաձոր, դիմաց թաղամաս, ուսանողական երկու։ Տեղեկատու հեռախոսահամարներ 093-609-609, 041-609-609. Հիշողությունները պահպանելու լավագույն տարբերակը դրանք անմոռանալի դարձնելն է։ Մեգա ստուդիո հանդիսությունների կազմակերպման կենտրոնը լավագույնս գիտի, թե ինչ է պետք ձեր հիշողությունները ավելի վառ դարձնելու համար։ Կիսալուսին ու թափվող անձրև, պարային ու կրակային համարներ, պարող շատրվան ու սալյուտներ, կողպջակ ու շքեղ տոնական ծուխ ու շատ այլ ծառայություններ, որոնք հեքիաթի կվերածեն ձեր հանդիսությունը։ Ինչ տոն առանց երաժշտության, վստահեք մեզ նաև այդ հարցում, մենք գիտենք, թե ինչ է պետք տոնական դրամադրության համար։ Մեգա ստուդիո հանդիսություն կազմակերպման կենտրոնը կազմակերպում է նաև սրահների ինքնատիպ ձևավորում, շքեղ մեքենաների տրամադրում և շատ այլ ծառայություններ։ Վստահեք մեզ ձեր հանդիսությունը մտապահելով այս հեռախոսահամարները 093-2559-29, 055-2559-29 և 099-2559-29 կամ այցելեք Գարեգին Նժդե 12-2։ Մեգա ստուդիո հանդիսությունների կազմակերպման կենտրոն, գունավոր հիշողությունների շքեղ իրականացում։
Թայլ խանութը ահտոնական շուկեղ ու լայն ընտրանին նրբավոչների համար արդեն վաճառքում։ Ամանորյա և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ խանութն առաջարկում է չկրկնվող ու ինքնատիպ հագուստ, ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց համար, ինչպես դիմավոր է սահմանում, այնպես էլ կանցնի ողջ տարին։ Սթայլում գիտեն, գեղեցիկ, շուկեղ ու ինքնատիպ լինելու գրավականը։ Խանութն առաջարկում է զեղչերի ճկուն համակարգ ու տեղեկացնում նաև ամանորյա ակնկալների մասին։ Սթայլ խանութում կարող եք գտնել ոչ միայն տոնական շուկեղ տեսականի, նաև հարմարավետ ամանորյա ընտրանի։ Սթայլ խանութի անձնակազմը տնօրենի գլխավորությամբ շնորհավորում են լորացիներին ամանորյա տոների կապակցությամբ և հրավիրում գնումների։ Հասցեն Տիգրան Մեծի 73-1/3 Սթայլ, փայլեք ձեր ճաշակով։ Գեղեցիկ, ինքնատիպ, յուրավոճ։ Ամեն նոր տարի դու գտնում ես քո եսը, որովհետև գիտես, որտեղ է գտնվում եսը։ Ես խանութ սրահ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 65-1։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Վանաձոր քաղաքի հանրախանութի հարևանությամբ ծաղկի սրահների շարքում գործող դեղատունն առաջարկում է դեղորայքի լայն տեսականի, առանց տարիքային սահմանափակման պամպերսներ, հիգենիկ տարբեր պարագաներ, մազերի ու մաշկի համար նախատեսված տարբեր կոսմետիկ միջոցներ։ Դեղատանը գործում է մանկական բաժին, որ կարող եք գտնել ձեր մանկան հիգենայի ու առողջության համար անհրաժեշտ ամենը։ Մեր մասնագետները կօգնեն ձեզ ընտրության հարցում։ Դեղատանը մշտապես գործում է զեղչերի ճկուն համակարգ և տարաբնույթ ակցիաներ։ Մեր հասցեն Թումանյան հրապարակ 1/20, հեռախոս 03-22-59-53։ Merry Christmas! Merry Christmas! Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Սպիտակ քաղաքի Ալեկ Մանուկյան 5 հասցեում գտնվող Դանելյան սուպերմարկետում կարող եք կատարել ձեր տոնական գնումները։ Խնայելով ձեր ժամանակն ու տնտեսելով գումարը, ձեր ողջ գնումները կարող եք կատարել հենց այստեղից։ Առաջին հարկում դուք կարող եք ձեռք բերել խաղալիքներ, տնտեսական ապրանքներ, հիգենայի պարագաներ, բազմատեսակ հրուշակեղեն, մշտապես թարմացվող կաթնամթերք, մսամթերք և խմիչք։ Սուպերմարկետը հետևողական է, որպեսզի հաճախորդը գնի միմիայն թարմ ու ժամկետի մեջ սնունդ։ Կարող եք ձեռք բերել նաև նորավոճ և յուրահատուկ սպասք գեղեցկացնելով և ավելի ինքնատիպ դարձնելով ձեր սեղանները։ Երկրորդ հարկից կարող եք ընտրել տարատեսակ նվերներ, հուշանվերներ, նորացնային և տարբեր տարիքի, թե երեխաների, թե մեծերի համար անհրաժեշտ հագուստ, սրբիչներ, սպորտային համազգեստներ, հողաթափեր և այլ ապրանքատեսակներ։ Սուպերմարկետի հարևանությամբ գործում է Դանելյան քաղցրավենիքի խանութը, որը կգոհացնի իր ամենակմաչ հաճախորդի պանջները, առաջարկելով ամենահամեղ տորթերի, խմորեղենների և թխվածքաբլիթների տեսականին։ Եվ այս ամենը պատրաստ ստվում եմ մեծ սիրով, բարձրակարգ և պրոֆեսիոնալ վարպետների ձեռքով։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ, Դանելյան ընկերություն, միշտ լավ գներ։